Եվ ԵՀԽՀ-ով ղարնանային նստաշրջանում քննարկվող գլխավոր հարցը Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների մասին է հայկական պատվիրակության անդամները դեռ Երևանից բարձրացնում են կեսաբի խնդիրը հիշեցնում են բնակչության դեմ ուղված դաշան գործողությունների արտոնքում տեղի ունեցել բնակչության տեղահանում ցայրահեղական խմբավորումները բացել են կեսաբում գտնվող գեկեղեցիները թալանել բնակիչներին Քոչեն կանում անհապաղ դադարեցնել Թուրքիայի տարածքի դրամադրումը Ահաբեկչական ուժերին։ Պետք է խստորեն դատապարտել Բեռնի ուժի կիրառումը բնակչության հանդե՝ անկախ կրոնական եւ էթնիկ պատկանելուցից։ Միջազգային հանրությունը պետք է վճռական քայլեր ձեռնարկի ապահովելու փախցականների, այդ թվում նաև հայերի անվտանգությունն ու ապահովությունը ընդգծում են հայկական պատվիրակության անդամները։ Նայրազօյրաբյանը առաջարկում է քեսաբուղարկել դիտորդների Արփինե Հովանեսյանն էլ հատուկ ուշադրության է արժանացնում այն հանգամանքը, որ քեսաբի վրա հարձակումը կատարել հենց թուրքական սահմանից, ու հարձակվողները ամենևինել զինյալ abstawner չեն եղել։ 2x the god the town was attacked Երկու շաբաթ առաջ ահաբեկիչների հարձակումը սկսվեց թուրքական սահմանից։ Թուրք զինվ ի աջակցությամբ մարտերում վիրավորված ահաբեկիչներին բujում են թուրքական հիվանդանոցներում սա անհերքելի է կեսաբում ցեղասպանություն չեղավ միայն որովհետև ազգաբնակչությունը կարողացավ փախչել Հայկական պատվիրակության անդամները ԳԽԽՎ-ի միջազգործընկերներին կոչենանում ձեռնարկել կոնկրետ քայլեր նոմանբանի կրկնությունը բացառելու համար։ Պատվիրակությունը արդեն փաստաթուղթ է պատրաստել ու շրջանառության մեջ է դրել կեսաբում տեղ ունեցած իրադարձությունների վերաբերյալ գրավոր հայտարարության տեքստը։ Հայտարարության տակ ծորագրել են ԳԽԽՎ 22 падգամավորներ՝ Հայաստանից, Իսպանիայից, Մեծ Բրիտանիայից, Նիդերլանդներից, Մոլդովայից, Ռուսաստանի Դաշնությունից, Հունաստանից, Գերմանիայից։ Հայտարարությունն ամփոփվում է այսպես. Միջազգային հանրությունը պետք է վճռական քայլեր ձեռնարկի ապահովելու փախստականների, այդ թվում նաև հայերի անվտանգությունն ու ապահովությունը։ Հեշտացնել նրանց ինքնական բնակավայր տեղափոխելու արագ, անվտանգ եւ արժանապատիվ վերադարձի պայմանները։ Միջազգային հանրությունը պետք է նաև իրականացնի մարդասիրական օկնություն փախստականների հրատապ կարիքների լուսման համար։ Փաստաթղթի շրջանառությանը դեմ է արտահայտվել Ադրբեջանի Պատվիրակության անդամ Գանի Իրափաշաևան, նշելով, թե իբր Հայաստանը քեսաբի հարสน օգտագործումը որպես գործիք արտաքին քաղաքականության իրականացման համար։ Արդեն այսօր Եվրախորթի մարդու իրավունքների հանձնակատարի ելույթից հետո հայկական պատվիրակության անդամների կողմից քեսաբի վերաբերյալ կրկին հարցեր են բարձրացվում։ Աննա Գրիգորյան, ժամը լրատվական։